Բայդենը նախազգուշացրել է Պուտինին։ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը նախազգուշացրել է իր ամերիկացի գործընկեր Ջո գո Բայդենին, որ ռուսաստանի դեմ նոր աջամիջոցների սահմանումը կարող է հանգեցնել հարաբերությունների ամբողջական խզման տեղեկացնում է Ամերիկայի Զայնը, ըստ Reuters լրատվական գործակալության հաղորդած տեղեկությունների, 5 շաբթի ուշ 3 երկօյան հերախոսազրույցում ռուսաստանի նախագահն ասել է, որ նման աջամիջոցները վիտխարի սխալ կլինի։ Գնալ Սանոսյանին եւ Ալեն Սիմոնյանին հราวիրեկ ազգային անվտանգության ծառայություն Եվրոアスֆալտ շինարարական ընկերությունը, որի գլխավոր տնօրենը ԱԺ նախագահ Ալեն Սիմոնյանի եղբայր Կարլեն Սիմոնյանն է, իշխանական շրջանակներում ունի մեԿայլ ճանաչ tieվս, որը թերևս պետական գնումներում այս նորաստեղծ ընկերության հաջողությունների գլխավոր բանալիներից է։ Իր նոր հետաքննությունի նպեշելը հետքը խոսքը Գեղարքունիքի նախկին մարսպետ ՏԿԵ ներկանախարարի մասին է, որը նաև Խաղաղաքացիական պայմանագիր կուսակցության հիմնադիրն է, փաստաթղթերով եւ փողկապակծված անձանց անուն ազգանունների հրապարակ հետակննության հեղինակները հաստարակել են այս կապան ու վերջում զևակերպել իրենց հարցը Յեվրո ասֆալտ, ՓԲԸ-ի հաջողության բանալիներն են բացառապես մրցույթ եւ հաղթալ բարերը, թե նաեւ օրինակ գնել Սանոսյանը։ Հրապարակումը ղեկավարել է 3 այն այսօր տեղը գտել տարբեր կայքերի վերլուծականներում եւ մամուլի տեսություն բաժիններում, թերևս հենց այս պատճառով է որ ՀՀ վարչապետ Նիկոլ Փաշինյանն այսօր կառավարության նիստում հայտարարել է թե շատ հետևողականորեն փորձի արվում տպավորություն ստեղծել, որ ճանապարհաշինության ոլոր փոխությունները կապված են իշխանության բարձրաստիճան ներգայացուցիչների ընտանիքների հետ։ Ըստ այդմ նա հատուկ հանձնարարական է իջածել իրավապահ մարմիններին։ Հակակոռուպցիոն կոմիտե ունենք գլխավոր դատախազին ԱԱԾ-ին խնդրում եմ մամուլի ոչ մի նման հրաապարակում անպատասխան չթողնել։ Շատ ուշադիր է պետք լինել կեղծ մատնության սահմանագծերին անցնելու ողարագայնել։ Նշել է վարչապետը։ Հետաքրքիր է, ինչ կանի վարչապետը, երբ հակակոռուպցիոն կոմիտեն գլխավոր դատախազը կամ ԱԱԾ-ը ունի բարձրեն որ հրաապարակում վաղուց ամենիշ ներվում է իսկ գնել Սանոսյանն այլ ալիբի ունի նույն հետաքննությունից բարձե դառնում որ 2020 թվականին Սանոսյանի անվան հետ կապվող TS Construction ընկերությունը 5 միլիոն դրամը նվիրաբերել ՔՊ-ին որն ի դեպ արտածոլվել է գուսակցության տարեկան հաշվետվության մեջ ցանոթ իրավիճակի չէ հին հայաստանի բարի ժամանակները հիշեցնող